շատերը այդպես էլ այս հատվածի մեջ ուշադիր չեն եղել իրացել։ Սա նա է, որ ասում է Կայիափան սա ասաց ոչ իրենից, այլ որտև այդ տարվա քահանայի պետն էր։ Եվ փաստորեն ումից ասաց նա։ Ումից բխեցրեց այս խորհուրդը։ Ով ասաց նա։ Եվ Կայիափան ելավ եւ ատյանում, երբ ժողով էին անում ծերերը, քահանապետները, թե ինչ անեն, այս մարդը ոնց որ իր հետևից շատերին է տանում։ Եթե հավատան իրեն, քաղաքական ապստամբություն պիտի ծագի։ Իրենք այդպես մտածում էին, որովհետև շատերը ազգային ազատագրական պայքարի կողմնակիցներից ոգևորվել էին Քրիստոսում։ Իր կերպարի մեջ տեսել էին իրական այն հերոսին, ում որ իրենք Քրիստոս ասելով պատկերացրել էին, որ պիտի կա ինչ կա չկա անարդարություն, քաղաքական անազատություն, այս հռոմեացիների լուծը, քաղաքական, չգիտեմ, բոլոր խարտավանքները, բռնությունները, այս իրենց դրածո թագավորներով հանդերձ, հարկերով հանդերձ, պիտի մաքրի Իսրայելի ժողովուրդը պիտի մաքուր, ազատ, սրբված լինի, բոլոր ազգերից առավել լինի, բոլոր ազգերին վերևից պիտի նայի, թագավորի բոլորին եւ քաղաքականորեն ազատ երկիր պիտի լինի։ Եվ քանի որ իրենք տեսնում են, որ այս վարդապետը զենքով զորքով չէ, ամեն դեպքում լինելով պատասխանատուներն այդ ազգի ասում են, ոնց որ թե եթե այս ժողովուրդն իր հետևից ամբողջը գնա, ի վիճակի չէ քաղաքական կերպով այդ աստիճան դեմ կանգնել հռոմեացիներին։ Եվ եթե բոլորը իր հետևից գնան, բոլորն ասել ինչ որ ինքն է ասում, հռոմեացիները վտանգ կտեսնեն քաղաքական, կմտածեն թե անկախանալու ձգտում կա, որովհետև այդ անկախանալու ձգտում ունեցողների ոգևորությունը շարունակաբար կար, եւ ասում եք կգան ու մեր ազգը կոչնչացնեն։ Մեր երկիրն էլ կավերեն։ Եվ Կայիափան այս մտածումին իբրև պատասխան ելնում եւ ասում է ոչինչ էլ չգիտեք։ Որտեւ ավելի լավ է, որ մի ազգի համար մի մարդ մահանա, քան ամբողջ ազգը կորչի։ Եվ հետաքրքիր է, որ հստակ է ասում, որ սա ինքն իրենից չասաց, այլ որ այդ տարվա քահանապետը եւ դրանով մարգարեացավ, որ Հիսուս պիտի ամբողջ մի ազգի համար մահանա եւ ավելին, որ Աստծո ծրված որդիներին պիտի հավաքի։ Խորքում ինքը նման բան չասեց։ Աստծո ծրված ժողովրդին պիտի հավաքի, չէ՞ այսպես։ Այլ խորքում իրենք չարյաց փոքրագույնը իրենց ընկալած ընտրում են, ավելի լավ է մեկը մեռնի, քան շատերը։ Անկամ եթե մեկը արդար է, շատերն են արդար, ավելի լավ է մեկը, քան մի քանիս։ Պարզ մի տեսակ մաթեմատիկական հաշվարկ է։ Այսպես ընկալում ենք։ Բայց ուզում եմ հատկապես, որպեսզի մենք բևեռվենք այս խոսքի վրա։ Դուրս է գալիս նրանք, ովքեր ծրագրում են Քրիստոսի Աստծո որդու խաչելությունը, իրենց մեջ Աստծո հոգին խոսում են։ Հաճախ մենք մեղադրում ենք Աստծո եկեղեցու մեջ եղող շատ մարդկանց, որ կարող է իրենց սատանան խոսեցնել։ Չէ՞, ոնց որ Պողոս Առաքյալն ասում է, որ կարող է լուսո հրեշտակի կերպարանքով գալ ու մոլորեցնել։ Եվ դուրս է գալիս, որ հիմա դրա հակառակն ենք տեսնում։ Շուտ չար ժողով է եւ անկարծ այնտեղ Աստծո հոգին է խոսում։ Ինչ որ ոնց որ չբռնի իրար, ոնց որ մեկը մեկի հետ համարժեք չլինի, նյութում են մահ եւ Աստծո հոգու ներկայությամբ այլ բան է արտասանում։ Բայց այստեղ մենք պիտի կարևոր մի բան հաշվի առնենք։ Աստված քահանայական ձեռնադրության մեջ շնորհ իջեցնում է թե ոչ։ Եվ այն ժամանակ իջեցնում էր թե ոչ։ Փաստն այն է, որ դա իր դրած հավիտենական կարգն է։ Եվ Քրիստոս ասում է, որ չեկա դա վերացնել։ Չեկա, հա, ընդհանրապես երկրից երեսից սրբելու, այլ եկա լրացնելու։ Եվ հետևաբար ինչ-որ բան պիտի լինի, որ լրացում լինի, այլապես նորը պիտի ստեղծի։ Քրիստոս նորոգում է ավելի ասում։ Եվ դրա համար եղած ժողովրդի ցրված վիճակի հավաքման հանգամանքներ են։ Սա գեղեցիկ կերպով համեմատել է այն խոսքին, որ ասում է մարդու որդին պիտի բարձրանա, որպեսզի բոլորին ձգի դեպի իրեն։ Մեկը պիտի նահատակվեր, իրենց համար դա ընդամենը եղած քարոզող մեկն է, հաշիվ է, թվականակ է, բայց իրենք մոռանում են որակը։
ով է այդ մեկը։ Մենք էլ հաճախ ասում ենք, չէ, չգիտեմ, այս մեկին դրամ տվեցինք, այս մեկին ողորմություն արեցինք, այս մեկին էլ լավ, կարելի է բաց թողնել։ Մատների արանքով նայ, ոչինչ, այսքանին արել են, բայց այդ մեկը հենց կարող է Քրիստոս լինել։ Հենց այդ մեկի միջոցով Քրիստոս կարող է քեզ գալ եւ ասել, հա ծարավեի ջուր չտվեցիր, մերկեի ու հագուց չտվեցիր։ Գիտեմ, թվում է, ասում ենք, այդքան պարտաճանաչ չենք կարող լինել հոգևոր կյանքի մեջ։ Ոչ մոռանում ենք, որ Աստծո հոգին շնորհ է բաշխում։ Եվ եթե անգամ այդ անօրեն ժողովի մեջ, որը եկել էր բարի բանի համար, որտեղ հրաշքներ էր Քրիստոս գործում Աստծով, բժշկում էր հիվանդներին եւ ասում էր, նայեք, գրքերն իսկ ասում են, հակառակ թարս բան չկա իմ արածի մեջ։ Եվ դա ընդամենը իրենց հեղինակությանը վնաս դինելով ուզում էին այդ ժողովով որոշել, թե ինչպես կորստյան մատնեն, կարող են կոչել այդ ժողովի չար ժողով, դավադրություն նյութող ժողով, Քրիստոսի դեմ մահ նյութող ժողով։ Եվ այդ ժողովի մեջ հանկարծ մեկ ելնում եւ Աստծո խոսք է ասում։ Հոգով բան է խոսում։ Եթե այդ հոգին անգամ կարող է այդտեղ գործել, վստահ եմ, որ շատ շատերի մեջ էլ, որոնք բարի նպատակի համար պիտի հավաքվեն, կգործի։ Ինձ համար այստեղ քահանական շնորհի շեշտադրությունը ցույց տալու։ Հաստատ է, որ Աստծո սրբազան ծառայության համար քահանաներն էին ընտրվում իբրև երկնային քահանայապետության հրեշտակների, որտեղ հրեշտակներն են պաշտում ծառայում Տիրոջը, նմանություն երկրի վրա, որտեղ երկրի վրա քահանաները, որոնք ղևտացիներից են ընտրվում Հեղիի սերունդից, իրենք դառնում են Աստծո Սուրբ Տաճարի սպասավորներ։ Եվ այն տասանորդները, որ հավաքվում էին, որ Տաճարի եւ իր սպասավորների համար պիտի լիներ այլ խոնարհումը, գնահատանքը, հարգանքը, որ կար քահանայական այդ ամբողջ աստիճան ունեցող մարդկանց համար, խորքում իջարը գործադրելու եւ ընդհակառակ ի վերջո նպատակը բարին էր, չէ, Աստծուն ծառայելու բախման ականատես դարձնող մի դրվագ է, ցույց տալով, թե ինչպես կարելի է անգամ Աստծո պաշտոնն օգտագործել ոչ թե Աստծո հեղինակությունը, բարիքը ցանելու, այլ հակառակը մարդկային հեղինակության, իշխանության հնարավոր ավելի բռնի կերպով մարդկանց վրա պարտադրելու կամ ամեն դեպքում իրենց իշխանությունը պահպանելու։ Այստեղ մեզ համար կարևորագույն հանգամանքն է, որ Աստծո շնորհն անգամ այդտեղ չի թողնում։ Եվ ակամա անգամ հիշեցնում է բան, որը իր աստվածային ծրագրի մեջ է։ Հիշում եք 5 տականում դրվագ կա, երբ Բաղամ մարգարեն, որը խորքում, այսպես ծուռ բան էր մտածել, անգամ հանդիմանվում է այն էշով, որի վրա հեծել էր։ Եվ այդ էշին անգամ Աստված խոսեցնել է տալիս։ Աստծո շնորհն ամենուր կարող է գործել եւ Աստծո խոսքը ամենուր կարող է հասնել։ Անգամ ամենաանորեն մեկը չգիտակցելով կարող է Աստծո խոսքը մեզ մատուցել։ Ինքն էլ չի մանարը, որ մեզ բարիք է գործում։ Եվ այս դրվագի մեջ պիտի հիշենք, որ ոչ թե չարի խնդիրն է մեզ ուզում տնել, այն որ ասում է, այդ տարվա քահանայապետն էր, դրա համար Աստծո խոսքը իր միջոցով եկավ։ Ոչ թե սատանան պիտի գա ինձ Աստծո հոգով խոսելու, ոչ, այլ երբեմն Աստծո խոսքը, Աստծո Սուրբ Հոգու հուշումը մեզ գալու է, եթե անգամ մենք մեր հոգևոր կոչումի մեջ սխալ ենք։ Օրինակ, քահանայական մեր միջավայրում հաճախ եմ լսում դժգոհություններ տարբեր քահանաներից, մեկը կգա ինձանից կասի, դուք ես ինչ բանն արեցիք, ես գայթակղվեց, ես ինչ բանը չպիտի անեիք, իր աչքում ես չգիտեմ, վատն եմ, լավը չեմ, բայց ի վերջո հարցը սա է, իմ միջոցով այդ շնորհը գործում է, թե չէ, ես որ քահանայական ձեռնադրություն եմ ստացել։ Դա ինձ համար մեծ պարտականություն եւ ծանր լուծ է այնքանով, որ ում շատ է տրված, շատ պիտի պահանջվի։ Վստահ եմ քահանայապետերից, Աննայից եւ Կայափայից ավելին պիտի պահանջվեր, քան այն շատ մարդկանցից, ովքեր թերևս ուրիշների ազդեցությամբ կորում են խաչ տանեք դրան, չգիտեմ, նյութում են այս կամ այն, որտեղ տարվա քահանայապետ լինելով իրենք շատ լավ գիտեն Սուրբ Գիրքը։ Գիտեին, թե Աստծո ծրագիրը ինչպիսին է,
ինչ է ասել Քրիստոսի մասին։ Եվ կարող են Քրիստոսի գործերի մեջ ճանաչել գրքի հուշած Քրիստոսին, բայց իրենց անձնային պուրությունը խանգարեց տակեսնել, բայց Աստծո շնորհին չխանգարեց իրենց միջոցով գործելու եւ մյուսներին ուղղության վրա դնել։ Եվ ասելու, որ այո, մարգարեություն պիտի այս պահին հնչի, որ Իսրայելի ցրված, Աստծո ցրված որդիները պիտի հավաքվեն Քրիստոսով։ Մենք ենք այդ ցրված որդիները։ Մենք, որ հեթանոսական ուրքերի պաշտամունքի պատճառով ցրվել ենք աշխարհով մենք, որ հիմա ցրվում ենք, եթե Քրիստոսը մեր ուշադրության կենտրոնում չէ, այնպես, ինչպես որ հեթանոս ազգերի մեջ է, Աստված չէր գերագույնը, իրենց համար ուրքերն էին ավելի։ Եվ աստիճանաբար սկսված այդ, չգիտեմ, հոգևոր դիֆուզիան, այսպես ասեմ, աստիճանաբար եկավ եւ իրենց ժանգոտացրեց։ Աստված ժանգը չի ստեղծել։ Այսպես ասենք, հա, ոչ մի երկաթագործ ժանգ չի ստեղծում։ Աստված էլ չարիքը չի ստեղծում։ Այդ ժանգը առաջանում է երկաթի վրա ոչ ճիշտ օգտագործելու դեպքում։ Մենք էլ, որ փայլուն ենք Աստծո շնորհով, եթե ճիշտ չենք օգտագործում մեզ տրված շնորհը, մեզ տրված պաշտոնը, աստիճանը, մեզ վրա չարի ժանգն է գալիս։ Բայց Աստծո շնորհն ամենուր կարող է գործել։ Եվ հետևաբար, երբ մենք նայում ենք այն օրից ասում են, այդ օրը խորհուրդ արեցին սպանելու նրան, եւ Հիսուս այնուհետև համարձակ չէր շրջում հրեաների մեջ, այլ գնաց մի երկիր տեղ, որ մոտ էր անապատին, մի քաղաք, որի անունն էր Եփրայիմ, եւ այնտեղ իր աշակերտներով հանդերձ մնաց։ Երբ մենք էլ մեր սրտի խորհուրդների մեջ այն վարը, որ Աստծո համար է, Աստծո տաճարը, ոչ Աստծո համար ենք օգտագործում, Քրիստոսը տեղից, այո, բացակա է։ Այնպես, ինչպես որ Աստծո հոգու դեպքում է Պողոս առաքյալն ասում։ Մենք գիտենք, որ երրորդությունը մի բնություն է, որտեղ որդին է, այնտեղ հայրը Սուրբ Հոգին, որտեղ հոգին է, այնտեղ հայրն ու որդին։ Հետաբար, երբ մենք մեր մեջից հալածում ենք հոգուն, դրա մեջ դրա հետ հալածում ենք նաև որդուն եւ հորը։ Եվ եթե մենք այժմ մեր հավատքային չափանիշի մեջ Քրիստոսի նկատմամբ հավատքը, որպես այդպեսին չունենք կամ թույլ է, այդ նույնն է, որ մենք չենք հավատում այ հոգուն, որը կապ չունի, հա, եւ դրա համար ենք մենք մեղադրանք ուղում այն հոգեվոր հարանվանություններին, ովքեր Քրիստոսի նկատմամբ քիչ, հա, հարգանք են հարուցում։ Իբրև պարզ, չգիտեմ, մարգարե մեկին, չգիտեմ, դեսպան, հրեշտակ, բայց ոչ իբրև Աստված։ Եվ Քրիստոսը ասում է, չէ, ով որ իբրև մարգարե ընդունի, մարգարեի վարձ պիտի ստանա։ Եվ հետևաբար, եթե մենք Քրիստոսին իբրև Աստված չընդունենք, չենք կարող մեր մեղքի վարձ եղող մահվանից ազատվել։ Ինչպես Հովհաննես առաքյալն ասում, ուրեմն ձեր մեղքերի մեջ դեռ մեռել եք, եթե չեք ընդունում Քրիստոսին իբրև Աստծո։ Հետևաբար այս քահանայապետական հայտարարության մեջ մենք պիտի տեսնենք Աստծո նախախնամության այն անխուսափելիությունը, որ միևնույն է, ինչքան էլ մարդիկ ծուռը մտածելու լինեն, Աստված պիտի դա ուղղի ըստ իր ծրագրի։ Սա մեզ այնքան լուրջ հուսադրումն է տալիս, որ այս աշխարհում իրենց աշխարհի կառավարողներ, կարծողները, մեծահարուստ կլինեն, մեգահարուստներ, ովքեր այս ամբողջ աշխարհի, չգիտեմ, պատերազմներն են որոշում կամ չգիտեմ ինչերը, միևնույն է, ինչպիսի խորհուրդ էլ եթե ունենան, այն իշխանությունը, որ Աստված թույլ է տվել, որ ունենան, հա, միևնույն է, դա չեն կարող ամբողջությամբ օգտագործել չարի համար։ Աստված ուղղորդելու է ըստ իր ծրագրի։ Հետևաբար այս աշխարհի թագավորը, այս աշխարհի պրեզիդենտը գերագույն իմաստով, իշխողը, տիրողը, խնամողը, ուղղորդողը Աստված է, ոչ Ամերիկան է, ոչ Ռուսաստանը, ոչ Եվրոմիությունը, ոչ ինչ-որ, չգիտեմ, հարուստների կոմիտե կլինի, համաշխարհային կառավարության ընկալում կլինի, այս աշխարհի տերն Աստված է։ Եվ հետևաբար
Աստված ըստ իր ծրագրի մեզ առաջնորդել է։ Մեզ մնում է ճշտենք։ Ուզում ենք իր ծրագրով գնանք, թե ամեն անգամ մեր պատկերացրած ծրագրերով անընդհատ փորձելու ենք ինքնագործունեություն անելու եւ արդյունքում Աստծուց հեռու գտնվելու տխրություն ունենալ։ Այլապես միևնույն է Աստված իր ծրագիրն անելու, մենք դրան մասնակից լինենք, թե չէ։ Կարևորը որ մենք կամավորաբար այդ ծրագրի մեջ մեր մասնակցությունը բերենք ասելով. ուզում եմ, որ ինձ օգտագործես քո ծրագրի մեջ։ Ուզում եմ, որ ինձ իբրև մշակ քո դաշտում աշխատեցնես։ Ուզում եմ, որ իմ միջոցով ոչ թե ակամա, ոչ թե չուզենալով, այլ իմ կամքը քո առաջ դնելով, ելից իմ կամքը ասելով, քո կամքը կատարեմ իրոք, խոսեմ ըստ քո կամքի, գործեմ ըստ քո կամքի եւ կարողանամ իմ կյանքի մեջ քո թագավորության փոքր մոդելը իջեցնել եւ ցույց տալ, որ Աստծով հնարավոր է։ Եվ ցրվածներին հավաքելու գործի մեջ իմ փոքր ներդրումը։ Այսօր մենք տարբեր տներում ցրվածներս հավաքվել ենք տաճարում։ Մեզ Քրիստոսը հավաքել։ Կայապայի խոսքն այսօր իսկ կատարվում է։ Այդ շարունակվում է կատարվել, որովհետև դա իր խոսքը չէ, այլ Աստծո հոգին խոսեց։ Ցույց տալու համար, որ միևնույն է, Աստված իր ծրագրի տերն է, եւ մենք այդ ծրագրի մեջ կարող ենք լուրջ դերակատարություն ունենալ։ Ես պիտի մաղթեմ, որպեսզի Աստծո այդ ծրագրի մեջ ամեն մեկը զգաք ձեզ պետքական, որտեղ մենք բոլորս կանչված ենք սրբության։ Մենք բոլորս Աստծո որդիներ լինելու կանչը եւ այդ վեր բարձրացումն ունենք։ Եվ հետեւաբար Աստծո որդին իր հոր խոսքը գետին չգցելու մեծ ցանկությունը եւ պատրաստականությունը։ Դոբար ոչ միայն Տեր ասողները, այլ առավելաբար Տեր ասելուց բացի Տիրոջ խոսքերը պահողներն է, որ վարձ պիտի ստանան։ Եվ այն ժամանակ Տիրոջից պիտի լսեն բարի եւ հաղթատարին ծառա Տիտոսը։ Երան են մարդուն, որ այդ պիտի լսի Աստծուց եւ վարձ պիտի ունենա եւ այստեղ եւ այնտեղ, որտեղ այստեղ իսկ դա կատարելով իր ներսում խաղաղություն պիտի ունենա, սեր պիտի ունենա եւ կարողանա լույս ճառագեցնել, ասելով. Ես այստեղ իսկ դրախտն ունեմ իմ մեջ։ Աստված որ բոլորիդ նաեւ հասանելի դարձնի այն երկնային ինչի համար որ մենք բոլորս կանչված ենք։ Աստված օրհնի ձեզ բոլորիդ, զորացնի։